Թուլակ, ես չեմ հասկանում, թե ո՞նց ես համաձայնվել, որ ընկերդ այդ քիմիական նյութերը քսի գուցի գլխին, հա՞։ Ո՞նց կարելի էր նման բան անել։ Աշխեն ջան, ընկերս նախազգուշացրեց, որ այդ քիմիական նյութերը կարող են տարօրինակ ռեակցիա տալ, բայց քո ամուսինը ավանակի համառություն դրսևորեց եւ ասաց, որ ինքը ամեն ինչի պատրաստ է։ Հլա մուկուչը անգրագետ մարդա չի հասկացել։ Դու ի՞նչ ես հասկացել, հա՞։ Ես իմ ընկերոջն եմ օգնել, ու դրա համար չի կարելի ինձ մեղադրել։ Նորից եմ կրկնում, որոշումը մուկուչն է կայացրել, դրա համար ոչ մեկին չի կարելի մեղադրել։ Հալա, դե մի նեղացի էր դու։ Նեղված էի, բաներ ասեցի։ Բայց որ մուկուչին տեսնես, ուղղակի կվախենաս։ Իրոք տեսքը սարսափելի է։ Ահա որ։ Դու այն ավատարը ֆիլմը տեսել ես, հա՞։ Այո։ Այ ոնց որ այդ կինոյի մեջի կենթանիներից լինի, լրիվ կապույտը։ Գող լինենք, որ մուկուչի հետևից պոչ չի աճել։ Ոչ ջան, ո՞նց է մեր հիվանդի վիճակը, հա՞։ Գլխի կապտություն անցա։ Դեռ ոչ։ Եվ չի անցնի այնքան ժամանակ, քանի դեռ մենք չիմանանք, թե ինչու է հիվանդը կապտավորումը ստացել։ Ավելի ճիշտ նրա դեմքը։ Հիվանդի գլխին քիմիական նյութեր են քսել։ Գիտեմ, տիկինն ասել է, բայց մենք ոչինչ չենք կարողանել, քանի դեռ չենք բարձրել այդ քիմիական նյութի բաղադրությունը։ Ես հենց հիմա գնամ ընկերոջս Մարատ Արշավիրի չմոտ ու կիմանամ այդ նյութերի բաղադրությունը։ Այդ դա մեզ շատ-շատ կօգնի։ Բժիշկ ջան, իսկ ամուսնոս ընդհանուր վիճակը ինչպիսին է, հա՞։ Հոնրա առողջությանը վտանգ չի սպառնում։ Ինչքան էլ տարօրինակ է, հետազոտությունները մաքուր են, որևէ արտասովորման չի հայտնաբերվել։ Էխոգրաֆիան եւ սոնոգրաֆիան նույնպես մաքուր են, այնպես որ ինձ թվում է, որ որևէ պրոբլեմ չի լինի։ Փաստորեն կարելի չան հանգստանալ, հա՞, մուկուչի առողջության համար։ Ներկայումս ոչ, բայց եթե մենք չփարզենք, թե ինչն է այդ լուծույթի բաղադրությունը եւ ինչն է պատճառը նրա կապտության, կարող է ամբողջ մարմինը կապտել։ Բայ Ռիշջան, իսկ կարելի՞ մի հատ տեսնել ամուսնուս։ Իհարկե կարելի է, ուղղակի մենք նրան հանգստացնող ենք ներարկել։ Խնդրում եմ, չաղմկեք, որ չարթանի։ Ցոլավ ջան, դու չես ուզում մուկուչին տեսնել։ Անպայման Աշխեն ջան։ Ես իմ կյանքում նման բան չեմ տեսել։ Սա ուղղակի ֆանտաստիկա է։ Մարդը կապտելա, դու ասում ես ֆանտաստիկա է։ Աշխեն ջան, կներես, ուրիշ հարմար բառ չգտա զգացմունքներս արտահայտելու համար։ Ես հենց հիմա գնում եմ Մարատ Արշավիրիչի մոտ, նա պիտի գա և տեսնի իր էքսպերիմենտի արդյունքները։ Ինչ մազի համար դու քեզ ես ուրեկցեցիր։ Ինչի ես քեզ լսեցի։ Հիմա ինձ երջո մենք ստեղ ենք գնալու ապրենք, երջո։ Հավարգը ջան, ամենալավ հյուրանոցի ամենալավ համարում, վիպ սպասարկում, կացերներ, լիմուզիններ, մի քանի ամիս կապրենք, հենց որ հոգնեցին կետանք ուրիշ երգիր։ Ամբողջ կյանքս երազել եմ սենցեղ ապրելու, հանգստանալու համար։ Ես քո երազանքը հիմա իրականացնում եմ, կնիկ ջան։ Ես գիտեի երջո, որ դու ինձ կզարմացնես, հիմա իմ ուրախությանն ու երջանկությանը չափս աման չկա։ Որ ուզում ես իմանաս Մարգո ջան, մենք պետք է շուտ գնացածել նենք, ոչ թե հիմա, թե չի զուր տեղը մուֆտա ներվեր էին քայքայում։ Հանա ոչինչ, հիմա էլ ուշ չի։ Մեկը գնանք, այդ բեկու իրան նմանները մանկ կգան ու ոչ մի բան էլ չեն գտնի։
Հա, լսի, ձերոնք իմ գնալուց հետո շատ խոսացին։ Դե խոսում էին էլի։ Մամա, պապան մեր մասին են մտածում, թե ոնց ենք այդ բարդքերի տակից դուրս գալու։ Իրանք ոչ չգիտեն, որ մենք միլիոն ենք շահել։ Հա, այդ էլ կա։ Արա, բայց այդ մերը ցախ կյանքը ինձանից դժգոհ մնաց։ Մեկը որ իմանա ես միլիոն եմ շահել, մեկը էլի դժգոհելու մի բան կգտնի այդ կնիկը։ Լավ էլի Երջա, արի հիմա պրոբլեմների մասին չխոսանք։ Վաղվանից մեր կյանքը 180 աստիճան փոխվելու է։ Ու մենք հիմա պետք է ուրիշ բանի մասին չմտածենք։ Հա, ճիշտ ես։ Պետք է մենակ լավ բաների մասին մտածել, մամկա ջան։ Ծախ շորերս հավաքել ես։ Հա, բա ինչ որ ասել ես, ծախ դրել եմ։ Լավ։ Պասպորտներն ու տոմսերը որտեղ, դուր դնեմ վեշերի վրա, որ հանկարծ չմոռանաք։ Չէ, լավ, մեքենայի մեջ եմ թողել։ Բա որ կողանան։ Մարգո, մեքենայի դռները փակ է։ Մեքենան էլ գարաժի մեջ է կանգնած։ Ոչ ոք ոչ մի տեղից չի գողանա։ Համ էլ պասպորտ գողանալու իմաստը ո՞րն է։ Դե երջի ապահովության համար եմ ասում։ Հանկարծ վերջի պահին մի բան էլի թարս չգնա։ Չի գնա, Մարգո ջան, այս անգամ մեր ուզածով է սաղլնելու։ Բա վաղը երբ եք տնից դուրս գալիս։ Դե առավոտ կգնամ մի հատ գործի տեղը, վարոյին կասեմ, որ իմ հաշվին 2 օրով արձակուրդ եմ վերցնում։ Հետո կգնանք արտասահմանից գզանգեմ ու կասեմ, էլ չեմ գալու։ Բայց լավ բան ես մտածել։ Լավ է, որ իրանք չիմանան, որ մենք միշտ ենք գնում։ Ուրեմն սենց, առավոտ կգնամ գործի տեղ, վարոյին կասեմ, հետո կգնամ բանկ, փողերը պերևոտ կանեմ, կգամ տուն ու կգնանք աերոպորտ։ Թռիչքը ժամը 5-ին անենց, որ լավ պլան եմ, չէ՞ մշակե։ Շատ լավ պլան ես մտածել, ընտիր պլան ես մտածել։ Լավ, լավ, Էրիկա, բեր մի քիչ ես նայեմ։